Բարի գալուստ Թելենի խոհանոց, այս պահին մենք գտնվում ենք կոնգրես հյուրանոցի բացօթյա հատվածում և իմ հետ է շեֆ խոհարար ջան Լուկան, որը խոստացել է պատրաստել շատ համեղ հետաքրքիր ուտեստ, հարցնենք, տեսնենք ինչ։ Բոնասերա ջան Լուկա։ Բոնասերա լե։ Կոզա պրեպարիամո, օջի։ Սպեդինի դի կարնե։ Պաստորեն խորոված, բայց մի փոքր տարբեր հայկական խորովածից, որի համար մեզ անհրաժեշտ են։ Հավի մսի և տավարի մսի կտորների վրա ավելացնում ենք աղ, հետո սև բիպար և մի փոքր սխտոր է պետք լինելու կարծում եմ։ Օլիվ օլիվա։ Զեյթունի ձետ։ Հայկական խորովածի տարբերությունը իտալական խորովածի ինչում է կայանում այս պարագայում։ Օգտագործում ենք փոքրիկ փայտիկներ, կտորները լինելու են ավելի փոքրիկ և այս դեպքում օգտագործելու ենք այս ցանցը, որը դնելու ենք բաց կրակի վրա։ Ուրեմն սոխը և բիբարը արդեն կտրտված, դնում ենք մսերի արանքում, որպիսի միսը հում չմնա և այս բանջարեղենի հաճելի համը փոխանցվի մսին։ Բացեն, որ մենք բոլորս լավ գիտեինք հայկական խորոված պատրաստել, այժմ արդեն սովորում ենք իտալական ձևով խորոված պատրաստել, որը բավականին համեղ է։ Նրպիերշիկի մասին, այս տիպի նրպիերշիկները աղիքով պատրաստած, որի մեջ լցոնված է աղացած միս, արդեն կարող եք գնել խանութներից, մսի խանութներից։ Այսօր այս դեպքում Լուկան իր ձեռքերով պատրաստեց, որի համար շնորհակալ ենք։ Quanto ci vuole per preparare la carne? Circa 10-12 minuti per cuocere. 10-12, tas երկու րոպե պետք կլինի, որպեսզի այս միսը պատրաստ լինի։ Ուտեստը արդեն պատրաստ է, հրաշալի տեսք ունի, ախորժալի։ Եվ այս ուտելիքը ամտեսելու համար մեզ հարկավոր է մեկ բաժակ սարը համեղ որակյալ գինի։ Շեֆ, դու կոզա պեսի, կե վինո պրենդիամը պեր կոստի պյատի։ Չէ ստա բենե, սե բյանքո կե ռոսո։ Սիա, Լուկան ասում է, որ կարող ենք վերցնել և սպիտակ գինին և կարմիր։ Այսօր մեզ մոտ է Վլադ Խաչատրյանը, որ բավականին լավ է հասկանում գինիներից։ Այսօր Վլադը ներկայացնում է կարաս գինիները և թող մեզ օգնի հասկանալ, ինչպես անենք ընտրությունը գինիներին։ Վլադ, բարի երեկո։ Բարի երեկո։ Շատ ուրախ եմ, որ այսօր մեզ մոտ ես Հելենի խոհանոցում և կոնգրես հյուրանոցում։ Ուրեմն Վլադ, խնդրում եմ մեզ օգնել հասկանալ, մարդ ինչպես կատարի ընտրությունը, որ ուտելիքի հետ ինչ գույնի գինի, ինչ որակի, ինչ համին։ Կա ոսկե օրենք, սպիտակը սպիտակի հետ, մենք գինների և մսի մասին է խոսքը, սպիտակը սպիտակի հետ, կարմիրը կարմիրի հետ, իսկ վարդագույնը… Երևի դեսերտի։ Վարդագույնը վարդագույնի հետ և վարդագույնին կարող է փոխարինել և սպիտակը և կարմիրը։ Այսօր մենք ընտրեցի կարմիր գույնի կարասը, հա։ Ես Լուկայի հետ լրիվ համաձայն եմ, ստեղ կարելի էր օգտագործել թե սպիտակը, թե կարմիրը։ Մենք ընտրեցինք կարմիրը, ես կարծում եմ, որ կարմիրը ավելի լավ կընգծի բույրը և համը, երևի փորձենք։ Կարաս գինիների մասին իմ կարծիքը ասեմ, ես գինիներ մի փոքր հասկանում եմ, ոչ այնքան շատ ինչպես գինու մասնագետները, բայց որպես համ հասկացող այսպես ասած։ Կարասի կարմիր գինին շատ համեղ է, շատ ուտելիքների հետ կարելի է օգտագործել, թե միս, թե աղցաններ, սխալ չի չէ, Վլադ, էլ ինչի հետ կարող ենք կարմիր գինին կարասի օգտագործենք։ Մենք կարող ենք օգտագործել առաջի հերթին ուղակի հաճույքի համար, ամենակարևորը։ Լավներ։ Կարող ենք օգտագործել, թե ինչպես ասացիք, կարմիր մսի հետ, կարող ենք օգտագործել աղցանների հետ, բայց պետք է ճիշտ համադրությունը գտնենք։ Հիմա մենք փորձենք զգալ և փորձել գինու համը և բույրը առանձին, հետո տեսնենք ինչքանով է ճիշտ համադրել Լուկայի պատրաստած ուտեստի հետ։ Կարասի կարմիր գինին միշտ լավն է։